այս քոմենտը լրիվ իմ սրտից եք գրել։ Մենակ թույլ ազգերը ու խոտակերները, մի քանի լավ մարդ ման գալիս են իրանց թշնամիների մեջ, որոնք ոչ մի եղանակ չեն փոխում։ Բա ուր են այդ լավ մարդիկ, երբ ձեր երեսին էսքան թքում են ու գլխների տալիս են։ Լրիվ։ Ամբողջ օրը վրացիները փնովում են հայերին, դուք այդ մեծ ազգի մեջ մի երկու հատ մարդ եք գտնում, մանավանդ ասենք հայտնի մարդիկ Կիկաբիձեի նման, որը բա ինչ պետք է աներ, պետք է դուրս գար վատ բաներ ասեր, հենց Ցիսկարիձեն ասեց, բայց էդ էլ պետք է աներ, հա, Կիկաբիձեն իր ժամանակ սովետի։ Մի հոգու բռնում եք ու ասում եք, չէ, լավ մարդիկ կան, լսեք, Թուրքիայում ավելի շատ կան այդ լավ մարդկանցից, որոնք փրկել են հայերին ցեղասպանության ժամանակ, եւ ինչ, ուրեմն ցեղասպանություն չի եղել, թե չեն ուզում էլ անեն։ Ադրբեջանցիների մեջ ավելի շատ լավ մարդ կա, քան վրացիների մեջ, որոնք փրկել են հայերին Սումգայիթում, Մարաքայում, Գանձակում, Բաքվում, եւ ինչ, պոգրոմներ չի եղել, կամ չեն ուզում այսօր բոլորի վզները կտրեն, թե Անուշապետյանի հետ իրանք չեն արել, թե այդ Ռամիլ Սաֆարովը իրանցից չի։ Մի քանի մարդը ինչ եղանակ է փոխում, որ դուք ամբողջ ազգի վատ արածը դնում եք մի կողմ, երբ որ նրանք այ ասածի պես ամբողջ ազգովի ձեր երեսին թքում են, ասում եք, չէ, անձրև է գալիս, այ այնտեղ մի եսին որ խուլ գյուղում մի հատ լավ մարդ կա, ինքը վատ բան չի արել, հո դուք ապուշ չեք, չեմ հասկանում։ Ամբողջ աշխարհին վրացիք սովորացնում են ատել հայերին, ամբողջ աշխարհին սովորացնում են, որ հայերը վատն են, իրանց մի լսեք, հայերը երեցիկներ են, հայերը կարգին քրիստոնյա չեն, հայերը սպիտակ չեն, հայերը եվրոպացի չեն, հայերը կովկասցի չեն, միլիոն բան են վատ բաներ գրում։ Մաշտոցը չի եղել, սուտ ա, տենց բառ չի եղել, Տիգրան Մեծը չի եղել, դինոզավր են ասում, Դրոյի գերեզմանի վրա ձեռ են առնում, ամենավատ բաները աշխարհին սովորացնում են մեր մասին, բայց դուք ասում եք, չէ, այնտեղ մի տեղ մեկը կա, բա այդ մեկը ուր ա։ Ինչի մի անգամ մեկը Ցիսկարիձեի բերանը չփակեց, ինչի մեկը չի գալի, այսքան գրում եմ, ես խոսում եմ հայկական պատմությունից, ինչի են լավ վրացի չկա, որ գա վատ վրացին գրի, ասի, ինչի ես մեզ կռվացնում հայերի հետ, քեզի չեն արել հայերը։ Ամբողջ Վրաստանը վազում է արտասահմանյան էջերում, ասում է հայերը դավաճան են։ Բա ուր են այդ լավ վրացիները, որ մի անգամ չեն ասում, լսի, սուտ ա, հնարել եք, ոչ մի հայ երբեք չի դավաճանել վրացուն։ Ուր են այդ ձեր լավ վրացիները, ինչքան խորն եք դուք իրանց պարտկել, որ ոչ մեկս չենք տեսնում։ Եթե լավը լինեին, մի անգամ դուք ռիսկ կունենայիք, մածունի մասին պոստ դնեիք։ Մի հատ դրեք, էլի ասեք մածուն։ Այդ տեսնեք, կթողեն, դուք վերջ հատ կետը դնեք մածունից հետո, թե ձեր գլխին կդմփեն ու կասեն մածոնի է, հա։ Մի հատ գրեք Տիգրան Մեծի մասին, էլի, կասեն տենց մարդ չի եղել։ Մի հատ դրեք Վիլիկը Մեծ Հայկի քարտեզը։ Տեսնենք, էլի, տեսնենք, այդքանի գլխանի եք դուք վրացիների մոտ դնեք Մեծ Հայկի քարտեզը։ Այդ ինչի մենք արտասահմանում ամեն ինչ կարողանում ենք անենք, Իսկ դուք այդտեղ չեք կարողանում։ Դուք էլ եք սփյուռք, բա արեք։ Մենակ մեծ-մեծ խոսում եք։ Դե արեք, տեսնենք ձեր վրացիների պահվածքը։